Ֆրանսիական Դովի լումարված հայտարարությունը հայկական կողմի համար ընդունելի է, նպաստավոր ազգային ժողովում տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակ այսօր հայտարարեց Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանը, մեկնաբանելով Մինսկի խմբում համանախագահող երկրների ղեկավարների 3 տարածած հայտարարությունը։ Սահակյանն ասում է, Հայաստանը վաղուց է պատրաստ խաղաղ ճանապարհով առանց պատերազմի խնդիրները լուծելուն, և այս հայտարարությունը ոչ թե հայկական կողմի համար է արված, այլ ադրբեջանականի։ Բավականին նպաստավոր է մեզ համար, առավել ևս ամբողջ աշխարհը գիտի, որ մեր տեսակետը նաև որ բավականը չի կարող լինել ադրբեջանի կարգավորմանը։ Ղարաբաղյան կարգավորման հարցում միջնորդական առաքելություն իրականացնող ԵԱԿ Մինսկի խմբում համանախագահող երկրների ղեկավարները Բարակ Օբաման, Նիկոլա Սարկոզին և Դմիտրի Մեդվեդևը համատեղ հայտարարություն են ընդունել Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներին, կոչանելով քաղաքական կամք դրսևորել և առաջիկա ամսվա ընթացքում ավարտին հասցնել կարգավորման հիմնարար սկզբունքների շուրջ աշխատանքը։ Այս հայտարարությունը ընդունելի է նաև Հայաստանում իշխող կոալիցիայի մաս կազմող օրինաց երկրի համար։ Խորհրդարանական ընդդիմադիր Դաշնակցությանը հայտարարությունը մտահոգում է խմբակցության անդամ Արծվիկ Մինասյանն ասած, կողմերի Հայաստանի ու Ադրբեջանի միջև հավասարության նշան է դրված։ Ցավոք, չկա տարանջատում Հայաստանի և Ադրբեջանի վարկագծի վերաբերյալ, և ըստ էության հավասարության նշան է դրված։